Զգացել եք այս վերջի օրերին ինչքան շատ են դռները ծեծում այդ բուկլետ բաժանողները։ Իսկի Եհովայի հարցով այդքան չէին անհանգստացնում։ Մի մասն էլ սկի զանգը չի տալիս, բերում շարում են դռների արանքները ու ծլկում են։ Դնից ուզում ես դուրս գաս, դուրը բացում ես մեկ էլ շախ, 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 ընդնում են իրար գլխի այդ թեկնածուները ու հայտնվում են իրանց արժանի տեղում։ Բոլի շորին։ Բա որ զանգը տալիս են, դուրը բացում ես, բարև ձեզ, բարև ձեզ, ճանաչում եք ձեր թեկնածուին։ Հլը նայում ես մի հատ եսիմ ով, մի հատ եսիմ ինչ դեմքով ու տակը մի հատ եսիմ ինչ ա գրած, ասենք ես գալիս եմ, որ աշխատեմ։ Իա լուրջ ես ասում, բայց կան վաղթ ինչ է իրանում արա, ուտում էր, բռնվեցիր բես, բացում ես ծրագրերն ու անելիքներն ես կարդում, անենց ստերա գրած, ուզում ես ասես, ապեր, սրան տար են Եհովային բեր, էլի, նրան ավելի շատ ենք հավատում։ Թեկնածուներ էլ կան, իրանց թվում ա մոռացել ենք դեմքները, նորից զրոյից սկսում են քյոլել, ուզում ես ասես, բրատ, ախր մենք քեզ հիշում ենք, այն աղջկեքի պես են, էլի, որ Սախկյան քաշ են գալի, վերջում սրբի դիմակով ուզում են գան մնան վրետ։ Մեկն էլ կա, ժողովրդի լեզվով ա ուզում խոսա, որ ավելի բնական լինի, էլի, հավատան։ Այն որ միտեղ խոսում էր, նայում էի, ասում ա, ես գալիս եմ, որ ժողովրդիս համար վիզ դնեմ։ Հա, դու գալիս ես, որ ժողովրդիդ վզին դնես։ Ճիշտ նախադասություն կազմել չսովորեցիք, էլի, տենց էլ։ Ամենազզվելին են քաղաքական ռոլիկներն են, տեսել եք։ Մեկ-մեկ գալիս ա Facebook-ից պատին, 10 վայրկյան նայում եմ, ուզում եմ դուրս գամ քաղաք բուկլետ բաժանեմ, որ չլսեմ այդ ձիկտրի ձենը, այդ ինչ ձևի ա խոսում։ Ահա այսպիսի առաքինի մարդ է ձեր թեկնածուն, մեծին հարգող, փոքրին զիջող, նոր բարձունքներ միշտ նվաճող։ Դո հոպար ջան, այդ ձենից գրգռվում ենք, մի քիչ ուրիշ ձև խոսա։ Այս պատգամավորի թեկնածուների ռոլիկներն ա, այս էրոտիկ ֆիլմ չի, այդ ո՞նց ես կարդում։ Ու ո՞նց ա հավատում է իր ասածներին, այդ ա աբսուրդը։ Նա սիրում է բոլոր մանուկներին, սիրում է իր աշխատանքը, սիրում է իր ընտրողներին։ Քեզ թվում ա այս ա մանրից թեքելու է ասի, սիրում է մեր երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսե։ Մի խոսքով քաղաքական թեմաներով չէի ուզում է խոսայի, շատ խորացա։ Ընդհանրապես խոսքս ուզում էի ուղի այդ բուկլետ բերողներին։ Սիրելի բուկլետ բաժանողներ, եթե դուք հիմա ինձ լսում եք, արա ձեր ցավը տանեմ, որ գալիս եք դուրը ծեծում եք բացող չի լինում, այդ տանտերը մի քցեք գետնին թողեք գնացեք, չի կարելի։ Կարող է այդ տանտերը մեծահասակ կինա, հետո իրան դժվար լինի կրանալ դա վերցնելը։ Մի արեք տենց, իր տեղը կարա լինի նաև ձեր մաման։ Իսկ եթե դաժը ձեր մաման չլինի, ով ուզում ա լինի, հավատացեք, այն կրանալու պահին հաստատ հիշելու ա ձեր մամային։ Դե ինչ, ուրախ ընտրություններ բոլորիս։